Բարև ձեզ ընկերներ, ես Վարան եմ Իրաքյան, մենք շարունակում ենք մանթաշարանական զրույցները, այս անգամ թեման շատ հետաքրքիր է, մեր երկու իմ ընկեր, գործընկեր ակումբականների հետ խոսելու ենք կանացի բիզնեսների ուղղությունից, երեք անդրաշներով խոսելու ենք կանացի բիզնեսից այս պահին. Անդրեյ Այրյան, Կատորո գլոբալ ընկերության հիմնադիրը և Best Shop կոսմետիկայի խանութների հիմնադիրը, երեք խանութ ունենք, չէ, այստեղ, և Անդրանիկ Նավասարդյան, Lady Zone, Sunbed Zone և Roof Zone-ների հիմնադիր. Սկսենք Անդրեից, Անդրեյ ջան, ոնց ստացվեց, որ գիտեմ նաև, որ ուժային կառույցներում ես եղել նախկինում, ուժային կառույցներից հետո մտար կոսմետիկայի բիզնես, ասենք չի դժվար է, էլի ասենք տղամարդը մտնում կոսմետիկայի բիզնես, քո դեպքում ոնց է ստացվել։ Իրականում հաճախ են այդ հարցը տալիս, թե ինչու, շատ պարզ է պատասխանը, կինս դիմարդար է, ու քանի որ դիմարդար է, կոսմետիկայի պահանջարկը շատ էր, այնպես փորձեցինք ավելի մաչելի տարբերակով գտնենք, ու խնդիր կար Հայաստանում այն ժամանակ, որովհետև այդ բիզնեսը հենց Հայաստանից է սկսել ենք, հիմա նաև Ռուսաստանում ենք ծավալում այդ բիզնեսը, ստեղ խնդիր կար, թանկ են պրոդուկտը վաճարում, ոչ օրիգինալ, այսինքն բոլորի մոտ այդ ցավը կար, իսկ բիզնեսը ոնց գիտենք, ինքը ինչ-որ խնդիր ա լուծում, այս պահի մենք խնդիրը լուծեցինք, որ օրիգինալ ենք պատվիրում, միայն օրիգինալ ա մեր մոտ ու դրանով է տարբերում ենք ու բավականի ավելի գնային տարբերվող, որովհետև մեր մոտ մաքսիմալ հենց ենք անում, որ ինքնարժեքը մաքսիմալ հաշվարկենք ու յուրաքանչյուր ռիսկային, յուրաքանչյուր պատասխան ինքը իր ինքնարժեքը հաշվարկում, այսինքն փաստացի ցավից դուրս մտած էլի, ցավից եկա, խնդրից տեսակ, որ խնդիր կա, սկսեցիք աշխատել, մի քիչ բարձր չէր քո համար, որ ասենք գլուխ չես անում էլի այդ ոլորտից ամեն դեպքում, չէ, իրականում լուբոյ բիզնես, դա բիզնես պրոցեսների կառուցելն է ամենակարևորը, կապ չունի, որովհետև մենք MVP ենք անում նույն բրենդի, քիչ քանակությամբ փորձում ենք, եթե չի վաճառվում, հետո դնում ենք ռեալիզացիայի ու էլ չենք պատվիրում, իսկ իմ մոտ սաղ ավտոմատացված է պրոցեսները, ոնց որ իմ հենց հիմնական ուղղությունը դա ավտոմատացումն է, ու քանի որ ես ինքս ֆինանսիստ եմ, բավական երկար ժամանակ աշխատել եմ համակարգում որպես ֆինանսիստ, թվերի հետ սեր ունեմ ու ստատիստիկա գոյություն ունի, հաշվարկում ենք, որը լավ է, սկսում ենք պատվիրել։ Ինքը պետք չի հասկանալ, որ այս կոսմետիկան աղջիկներին սիրուն է, այս տրենդը եւ այլն, բերում եք, փորձարկում եք, որը լավ է, թվերին եք նայում, սկսում եք բերել, կարելի չի հասկանալ։ Այստեղ մեխանիզմ կա փորձարկելու, այսինքն բոլոր բրենդերը հերթով չենք փորձում, այսինքն անալիտիկա ունենում ենք նաեւ պրոստը ինֆո ինտերնետից վեկալում ենք կամ հաճախորդներից ենք ֆիդբեք ստանում ու արդեն այն մնացածը ինքը իրան ավտոմատ ստացվում է։ Շատ լավ, Անդրանիկ ջան, դու ոնց եղավ, որ մտար Lady Zone, առաջինը դե կանանց համար առանձնացված մարզասերը, առաջինը դուք եք սկսել, ոնց եղավ, որ մտար այդ ոլորտը։ Ուրեմն, այդ մոտ 12 տարի առաջ էր, հա, ես և Միկվա իմ կինը գնում էինք մարզասրա, որովհետև ես միշտ եմ փոքրուց մտածել եմ, որ իմ կինը պետք է, իմ ընկերուհին, իմ կինը, հա, պետք է միշտ մարզվի ու ժամանակին դե ավտոմատ, երբ որ իմ ընկերուհին էր, արդեն այդ ժամանակ իրար հետ գնացինք մարզասրա։ Այդ ժամանակ ես նաև աշխատում էի մետրոպոլիտենում, 17 տարեկան էի, հա, մետրոպոլիտենում որպես էլեկտրամանտյոր։ Ու ոնց որ ավտոմատ չէր լում համատեղել բանը, աշխատանքս ու մեր գնալ մարզվելը, հա, երբ որ ինքը մենակ էր գնում, հետո գնում էի, վերցնում էի, այնտեղ էր ինչ-որ խնդիրներ էր լինում, հա, տղաների հետ կապված բան, ու դե մի քիչ ավելի խանդոտ էի, այն հայկական մենտալիտետը դե 13 տարի առաջ, հա, 14 տարի առաջ ավելի խիստ էր, ավելի չէ, հա, մի քանի անգամ շատ խիստ էր, հիմա հագին թուլացել է, բայց ավտոմատ դե որ արդեն աշխատանքին չէի հասցնում, հետո ընթացքում միշտ այդ խնդիրը լինում էր, բայց դե հնարավորություն չունեի բնականաբար այդ գործը սկսելու, այդ խնդրով ապրում էի այնքան ժամանակ, մինչև մետրոպոլիտենում արդեն ոնց որ իմ գործը, ես մետրոյում բան
Շոչիկ, չգիտեմ, հա, հայերեն ոնց է։ Հաշվիչի։ Հաշվիչի, հա, թվերը նայում էի, մոտիկանում էի մետրոպոլիտենից ծնվող բաներին, խանութներին, հա, օբյեկտներին ու ասում էի, այսքան է ձեր գումարը, վճարում էի, ես տանու վճարում էի մետրոպոլիտեն։ Ու այդ ժամանակ մի խանութը Ռասիայի հենց կայարանում էր, մոտ 1-3-ի վրա, այսինքն խանութ մտնելու հնարավորություն չկար, չէր կարա մարդը մտնել խանութ։ Այդ ժամանակ այդ մի խանութը ոնց որ ազատվեց ու բավականին հարմար գնով էին տալի, ես 17 տարեկան էի այդ ժամանակ։ Դե այդ ժամանակ համատեղ ոնց որ որոշեցի, որ գինի իմացա հարմար, ասեցի մի բիզնես անեմ, այն ժամանակ էլ eBay սայթ կար, հա, հիմա էլ ոնց որ կա, որոշեցի այդ eBay-ով բիժունտերիա ու Hello Kitty-ի կար ժամանակին։ Դու ես կանացի բիզնեսի մտրեսի։ Այդպես սկսա, հա։ Ու տես մի քանի բան էլի, տես, չգիտեմ, մի քանի դոլարով բան, ասես, որ արվտուր էինք անում, այսինքն քիչ գումարով այդ խանութը փոճուր որոշեցի անեմ։ Դա նույնիսկ հիշում եմ, որ այնքան կրթությունս քիչ էր այդ ուղությամբ, որ որոշել էի, դե հասկանում եմ, որ Hello Kitty-ի չեմ կարա դնեմ խանութը։ Ու ոնց որ ընկերոջս խնդրեցի, դե հայա, հա, այդպես բակի ընկերոջ խնդրեցի, որ իր ընկերոջը խնդրի, որ լինի crazy kitty, հա, որ ասենք գիտեմ էլի, որ ասենք կարող է հա էլի դատի տան կամ չգիտեմ ես կամ հենքո, ու հիշում եմ, որ բերեցին կպցնելու ու վրան գրված էր ոչ թե crazy kitty, այլ crazy cat, ինքն էլ ընդ էր իմպրովիզարել, հա, դե crazy cat, հա, դե այդպես ոնց որ դե այդ էր տպել էինք գազի, փող էինք տպել, վերջը տես բռնեցինք, դե հա, դե տելով կփոխեր, այդպես բռնեցինք, կպցրեցինք account-ի վրա, հա, ու տես այդ խանութը բացեցինք, սկզբից վաճառում էի ես, հա, ես ու կինս, տես դե համատեղում էինք աշխատանքից հետո գնում էինք, կամ որոշ ժամանակ մի քիչ ինքը ազատ գրաֆիկոտ էր իմ աշխատանքը, սկզբից մենք էինք, հետո հիշում եմ 3000 դրամով, հիշում եմ, որ դիտել այն վաղտով լավ աշխատավարձ էր, մի կերպ մեզնից կտրելով բան, սենց որոշեցի այդ 3000 դրամով աշխատող կանչեմ, հա, այդպես ծանոթ մարդ էր, մեր համար հարմար գնով գալիս էր բան, վերջը։ Ու այդ բիզնեսը, որ անում ենք, էլ միշտ այդ բիզնեսի հետ համատեղ այդ խնդիրը ոնց որ իմ հետ առաջ էր գալիս, որ պետք է գնամ, հա, նարեին վերցնեմ պարապմունքից եւ այլ եւ այլ, հեսա գնամ, հլտենամ, հետո վա այսօրովա ավելացեց մարզասրահում, այսքան մենքով, վերջ հարցնելով, հա, հա, դե հիմա էդ է։ Ու այդ համատեղության ժամանակ ինչ եղավ, եղավ այն, որ ես հետո այդ որը լավ նորմալ վաճառում էր, աշխատում էինք, բան այդ ժամանակ ոնց որ մետրոպոլիտենից որոշեցի դուրս գամ, ընդունվեցի օպերայի բան ստորգետնի ավտոկանտերի որպես գանձապահ, մեշտանստում էինք, էլի վաճառք էի կատարում, հա, բայց շատը գիշերային գործի էի գնում, այսինքն գիշերը ժամը 9-ից ոնց որ առավոտը ժամը 9-ն էր, հա, որ գործին չխանգարես բիժունտերիայում։ Այդտեղ գանձապայում աշխատել մոտ 3 տարի ու ինչ էլա, ոնց դարավ լեդիզոն, ինչը կապ ունի էլի, ու տես դե որ պատվիրեցինք այդ ինտերնետով, մի օր մեր, հիշում եմ, մեր հին երևի, հա, օլիգարխներից մեկը նման բան էր բերում, հա, բիժունտերիա էր բերում, ու մի օր հիշում եմ, մի հատ հետաքրքիր օր զանգեցին ինձ, ասեցին արի մի հատ ձեզ տեղ ենք հրավիրում, դե գնացի բնականաբար, ու ինձ նիստ տարիքով այդպես աշխատող մարդու հետ, հա, համակարգում աշխատող, որտեղ հասկացա այդ ուղությամբ գնում, որ համակարգի, էլի համակարգից համակարգը պետական պաշտոնի է, չէ, հա, բայց օլիգարխը պետական պաշտոնի է, հա, այդ ու այդ առումով, հա, պետի կոմիտեի կոմիտեում, դե չեմ կարա, այտենց չեմ հիշում կոնկրետ որտեղ էր, հա, հիշում եմ, որ ասեցին տղա ջան, էլ ինձ այդքան շատ բան չասեցին, այդ տարիքով մեծ ընկերոջս կանչեցին, հիշում եմ խոսացին հետը, հիշում եմ ընկերս հելավ գույնը փախած, ասեց, ապել ոբշում ես գործի վերջը, դու հենեսի չես կարա բերես, քրոզի քետը դարի, քրոզի քետը, հա, ու ինքը այնքան կտրուկ է ամենի, որտեղ ես ոնց որ թե աճում եմ երևի, չեմ կարա ասեմ այդ 1-3-ի վրա խանութում ոս կարաս աճես, բանը ֆորտուշկա ուստի բացում են, կլիենտը գալիս էր, տենց ենք շփվում, դե ավտոմատ արդեն ոնց որ ռիսկի այդ ամենավատեն էր, որ այդ գումարի ապրանքն էլ մնաց իրանց մոտ, ավարտպես են վաթիշում եմ 800,000 դրամ էր, եթե ահագին մեծ փողեր, տես մնաց, դե այդ չտվեցին, հա, հա, այդ ապրանքը չի ասեցին, բարի գիշեր, ու տենց հիասթափված բան,
Արդեն դե որոշեցի այդ գործը վերջացնեմ, ինչ ապրանք կա, այնտեղ ստեղում ծախեմ ու ոնց որ էդի համ ընկավ նրա հետ, որ նարեն իր մամա հետ որոշել էր գնալ Դուբայ. Ես էլ հավաքել էի գումար, որ այդ բիզնեսում էլի ներդնեմ, ոթ մի 3000 դոլար էր ամենաշատը. Ոթե հիշում եմ մի 800 դոլար տվեցի Թոմսին, մի 2000 քանի 100 էլ մոտս կար, որ թռնեմ Դուբայ. Դե այտենց հիաստափված բան, որ եթե հանգստանամ այս վիճակից բան, դաժե խանութ իշքանի հիշում եմ փակեցինք որոշ ժամանակով, այտենց գնացի ու արդեն Դուբայում գնացի պրոստը հանգստանալու, դե չեմ հիշում այդ վաղ քանի տարեկան էի, երևի մի հա 19-20 էլի ամենաշատը, մի 2 տարի եմ արա դի, հա ինչ կատարվեց այնտեղ, այդ խնդիրը որ պատմում եմ, որ ասում եմ միշտ իմ հետ գալիս էր, այդ ժամանակ տեսա որ Դուբայում ասենք չգիտեմ Բեգավոյ դարոշկեն դրված է, հա Վասկողին դրված է, ասենք 400 դոլար, այդտեղ էլ այն ժամանակ շատ թանկ էր, դե հեծանի բանը միամիտ խանութում ուղակի տեսանք, որ այտենց էժանա բան, ու չեմ կարա ասեմ էլի, դե ոնց եղավ այդ ամեն ինչը, տեղում միտք ցակես, որ նարեն ընդեղի զանգահարի, տենա իրա, ես որոշեցի, որ այդ խնդիրները այդ ժամանակ ավելի այդ ոնց որ բաներ էլ, այդ լարված վիճակ էր, ես խանութը ստեբան, ես գնում էի այնտեղ խնդիր բանան, ես խանութը ստեղից ապագում, ոնց որ այդ լարված վիճակին, որ այդ խնդիրների մեջ չընկնեմ, որոշեցի տեղում, ինչքան հիշում եմ, դաժե Դուբայից զանգեցինք ստեղ իրատերներին, ասացին կլինի, որ չես չգիտեմ, օրը 4000 դրամ տանք, մեր հայաթումյա տարածքը եկալենք, գաս մեր մոտ պարապես, գաս մեր մոտ պարապես, էլի զուտ, դե այնտեղից դե մերժում չստացանք, ասեցի ինչ գումար պետքա կտամ, մենակ էս լարված վիճակին մի հատ գամն դետենամ, ովշում ճամփաս ուրիշ տեղ կգնան եք այդամ, վերջը այնտեղից բան մոտ մի 1300 դոլարի մի հատ Բեգավոյ դարոշկա եմ արել, փուճուր, սախ փուճուր էր, ասենք հիշում եմ, որ սկսեցին մարդիկ գալ արդեն, երբ որ բացվեց լեզիզոնը, այդ չէր աշխատում էլի, չէր հերիքցնում ինքը, ինքը միջով ասենք 80-90 կիլոյի համար են նախատեսած, 400 տրինաժոր, ժիմի ապարատ, բան 1000 դոլարով ինչ, այնտեղից տեղում այդ տրանք առել եմ, ասենք միտք չէլ է գաղափար չէլ, ես այդ ժամանակ չէի կարա ասենք եթե պապային ասեի ռիսկանի, ասենք ինգերուս համար որոշել եմ մարզասրահ բացեմ էլի, ասենք հայրական ստացած, ասենք դուրս կգա էլի, կա ու տեղից վերջը տրինաժորները առանք ու եկա, հա մեր հայաթում արակ մի հատ ոնց որ բան վերցեցինք, փոքր մի 50 քառակուսի, որը նարեն պարապի զուտ, այդ իմ ձեռով ռեմոնտ եմ արա եւ այլ եւ այլ, ու ինչ եղավ որ մեր ընկերներից մեկը, նարի պապայի ընկերներից մեկը որոշը իմացա, որ այդպես բան դե աներս երևի ուզեցել էր լավ լավով ասելով, որ իմ նայեք իմ աղջկա ընկեր էս ինչ անում, բան ընկերն ասել է ոնց սենց Ռովանա ռեմոնտ անում, դե ուրեմն թող կլինի 9 դպրոցում մաբաներ, բարի դասատուեր կլինի, ինքը գա ձեզ վարստա, դե անես մերից հանդիպան, դե ասեցի հախի չլինի, պրինցիպի ավելի լավ 100000 դրամ պիտի վարստի, ասեցի դե 50000 էլի ոբշն ձեր ժամը, բա լավ էր բան, ու հետո ինքը հաջորդ ինքը սկզբից խմբով էր, ասեց կլինի վերեմ, որ այդ ընթացքում գրեմ որ մուտք կա էլի, այսինքն ես ինքը փակ կլուպը դլիներ պետքա գային մենք այդ պարապեին գնա, հա ասեց կլինի որ պատուանի վրա կցնենք, որ ընդ ովշում ինչ պատվիր որ կարակ ընդունեք երեխեքին, հա բարի դասի, դե ասեցի պրինցիպի ո՞նց անենք, ի՞նչ անենք որ լինի դա, որ իրան չկորցնեմ, համել տղաներ չգան, դե բնականաբար արկել էի, բայց որ դաժե չմտնեին տղաները ներս, որ այդ գրանցվեր բան, այտենց որ խոսքից խոսք որոշեցի անունը ո՞նց դնեմ, դե ինքը ես անգլերենից էլ այդքան էլ ուժեղ չեմ, հա այտենց ոնց է պրիմիտիվ անունը էլ ինքը հիմա լեդիզոն էլի, այդ այն որ առաջի դասարանի երեխին է հասկանա ինչ արած, հա կանաց, հա էլ ուզում ասեմ կրթություն մեծ պետք չէ, որ լեդիզոն անունը դեր համար այտենց ու կրակեց, սկսեցի մարտի գալ աշխատեց եւ անունը սկսեց մեծանալ, կային ինչը կա էլի, հա մեծացավ փոքրացավ. Շատ լավ, շատ լավ։ Բանը, ես եմ այդ կարևոր բանը վրա դարձեցի հուշարձան, ընկերներ, որ խնդիրը չի հաստատվում, վերածվում է հնարավորության։ Այդ օրինակ ձեռներեսները, բիզնեսմենները շատ շատերի մոտ է սենց պատմություններ կան, ու ասեմ, ավելին շատ շատերը հենց այս պատմություններով սկսել են, ասենք, որ մեր պատմությունները նայեք, բոլորը ինչ որ մեծ խնդիր է եղել, որ խնդիր չեն կոտրվել, այլ խնդիրը փորձել են դարձնել հնարավորություն ու դառնալ այդ հնարավորությունը։ Այդ ոնց որ ամենակարևոր կետերից մեկն է, չէ՞ հիաստափվել, այլ գտնել այդ օկտագոնը որպես ապուրը ավելի վերև բարձրանալու համար։ Անդրեյ ջան, հիմա բանկոկ այդ կյանքում ինչ ես դրվագեր տարբերակ կա մարդկանց, մեկը միշտ խնդիրներ է տերում, մեկը հնարավորություն։ Էյնշտայնը ասել է՝ յուրաքանչյուր խնդրի կենտրոնում կա հնարավորություն։
Այսինքն դու յուրաքանչյուր խնդրի մեջ պետք է կենտրոնանաս, թե ինչ հնարավորություն կարաս տնաս։ Եթե դու ֆիքսում ես, թե այդ խնդիրները թե ինչ հետևանքներ են քեզ տալիս որպես խնդիր, բնականաբար այդ խնդիրը դառնում է իրական մեծ խնդիր։ Դրա համար միշտ պետք է հնարավորությունը կենտրոնանաս։ Հիմա քո տյանքում դες դրվագներ եղել, դες պահեր եղել, միշտ պատմես։ Չէ, որ խնդիրը դարձել է 5, այդ նոր մեծ հաջողությամբ։ Սիզբ կամ սենց ասեմ։ Ոնց հետա գործարարի ճանապարհում միշտ խնդիրներ առաջանում, միշտ ու դու եթե ֆիքսում ես այդ խնդիրների վրա, պարզապես դու քո արդյունքին չես հասնում, դու քո նպատակին չես հասնում, դրա համար յուրաքանչյուր խնդիր ստանալով, օրինակ նույն, չգիտեմ, հաշվապահական խնդիր կարող լինի, տաможնի հետ կարող խնդիր լինի, ծրագրի հետ կապված խնդիր կարող առաջանա, դու այդ խնդիրը նենց ես արդեն այն, որ այդ մշտապես դու այդ խնդիրը պրոստը լուծես միանգամից անմիջապես էլի։ Դրա համար ամեն ճանապարհ գնալուց միշտ այդ խնդիրը առաջանում է ու մի հատ օրինակ պատմեմ։ Մի հատ օրինակ պատմեմ։ Խնդիր դարձավ հնարավորություն։ Օրինակ դե քանի որ իմ հիմնական ուղղությունը ավտոմատացումն է ու ես սիրում եմ դրանով զբաղվել, այսինքն ու կոսմետիկան նույն այդ ավտոմատացումը անում եմ, պետք է լուծել նույն CRM համակարգը, ժամանակ CRM համակարգը չգիտեի ինչ է նշանակում, ու որտե յուրաքանչյուր հաճախորդ կոմոդ ինտեգրված է ու դու արդեն կապ ունես, չգիտեի ու գաղափարը չունեի, սկսեցի շուկան ուսումնասիրել, թե ով կարա անի, այն ժամանակ 120,000 ռուբլից էր քսում ամոս CRM-ն էր առաջի իմ CRM համակարգը, ոնց որ խորացա դրա մեջ, այսինքն դա խնդիր էր, որ ես կարողանամ այդ պրոցեսները կառավարեմ, որովհետև յուրաքանչյուր բիզնես դա պետք է թվերով նայես, վերնես ու ինքս խորացա ու այդ խնդիրը լուծելով ես իմ ուղությունը զարգացա ավտոմատացման, այսինքն դառա սերտիֆիկատ պարտներ Amos CRM, հետո ավելի Global Bitrix 24-ի ու տենց իմ այդ ուղությունը սկսեցի լուծել, խորացնել, հա խորացնել, այսինքն կարայի ասել է չի ստացվում այդ CRM-ը պեչի կամ վճարել, բայց ես այդ լուծումը գտա ու առաջ գնացի։ Մանդրի ջան, իսկ բանան ոնց գնաց աճը, ասենք այդ մեկը բացում արեցիր, հետո այլ ինչից հետո որ հասկացար, որ հա հիմա ոնց որ լավ տեղ եմ գտել, լավ երակի եմ գտել, այսպես ասած պետքա զարգացնեմ այդ ուղությունը։ Դե աճը այդ առումով սենց ասեմ, դե աշխատասիրությունը դա առաջի գրավականն է, դի մարդիկ ինչքան էլ շատ եմ լսում, որ ասում են դե դրեցի չստացվեց, դե ոնց դնենք, դե վայ գումար, ես միշտ իմ օրինակը ինչքան կարում պատմում եմ, որ մարդիկ մեր հա մանավանդ հայ երիտասարդները ավելի ոգևոր են ու հասկանում, որ դրա համար գումար պետք չի բիզնես սկսելու, նույնը իմ պարագայում էլի ասում եմ, ասենք $3000 ունեի, $1000 տոմս էին կարի հյուրանոց բան, դա մի $1000-ով եմ սկսել էլի, որ սենց ուղղակի, հա ես իմ ձեռքերով, միջև երկրորդ, երրորդ լեդիզոն համարա ես եմ իրականում ռեմոնտը արել, ես դու անձամբ անձամբ իմ հա իմ ձեռքերով աբոյը կպցել եմ, սովաշ չես մնա էլի գործիքի, հա եւ հա լավել թան գնով կարող ան ու ոնց եղավ, դե երևի թե ես այդ ժամանակ նայեք որոշեցի, որ կարելի է խնդրել տրանսպորտներին, որ ասենք որ գովազդը ապակիների ավտոբուսներին չէ, սկզբից ավելի շատ ինքը ավտոբուս չեմ էլ հիշում կար թե չկա, գազելներ էին, ավելի շատ գազելներ էին, հա հիշում եմ որ խնդրեցի, գնացի Դավիթ Հաշեն գազելի տերերին եւ այլ եւ այլ, խնդրեցի ասեց կնի այդ այն ժամանակ գովազ չի կապցնում, հա այն ժամանակ էտենց բան ինչքան հիշում եմ չէ, չկար հաստատ չկար, հա որոշեցի այտենց կպցնեմ, խնդրեցի բան դե մեր թաղներ եւ այլ եւ այլ ու որոշեցին, հա, այտենց ինքը ռեկլամ եղավ, դա ինքը հետաքրքիր product էր, որպես այդպեսին ինձ թվում է 13 տարի առաջ LEDIZON, այդ ասում են, դա ի՞նչ է, այն ժամանակ չեմ էլ հիշում, քանի հատ մարզասրահ։ Հա քիչ էր։ Հաստատ քիչ էին, հա։ Քիչ մարզասրահներ կան։ Ներկայումն լավ, լավերը չկան, էլ։ Հա, հիմա, հա, հիմա հա, ամեն հա բակում մինիմում 2-3 հատիկ կա։ Ու ի՞նչ է, արդեն ինքը որպես հետաքրքիր product, որ մուտքը միայն մուտքը տղամարդկանց արգելվում է եւ այլն, մենք կրեատիվ մտանք։ Դե հիշում եմ դա նույնիսկ մի անգամ գովազդը գրել էինք, սիրելիս Նիհարի եւ ես կվերադառնամ, ու հիշում եմ որ մեծ խնդիրներ ունեցանք, մեզ դատի էին ուզում տալ դա աղջիկների ինչ որ հա ինչ որ մարդու իրավունքներին էին ասել, ասենք հա էլի ոտնա 101-ի դետակը մտեք Ամենտարյանը, այն վաղ այդ ժամանակ հենց Facebook-ը դա ակտուալ չէր,
նորություններ ունես շրել, որովհետև գիտեր ոնց անես, որ ասենք մի հատ նկար 24000 լայք հավաքի, դա ասենք դες բան չկար էլի, կա 24000 մարդ են Facebook-ում գրածա։ Ինչու՞ որ տակ ինչ կոմենտարի ասես գրում է, եթե պետք է նիհարը նոր վերադառնա, ուրեմն ջանդամի վերադառնա, բան ասենք ամեն մեկ ինչ պրոբլեմ ուներ, տակացեց այդ բանը։ Հա, ու ասենք այդ ժամանակ մեր Facebook-ը լավ մի երևի 2000 անգամ աճեց լայքերի քանակով, հետո դրեցինք վազիր եւ կվազենքո հետեւից, հետո եթե գումար չունես, յետքցես, ոնց է, եթե չես կարողանում գումար գցել ծերության համար, սպաղվի սպորտով, յետքցիր ծերությունը, սենց ինչ որ։ Ընկերներ, մտ ով է հիշում այդ գովազները, բան արի, էլի մեկնաբանությունով հիշում այդ գովազները գրեք, պլյուս 3 հետաքրքիր էլի, ես օրենք հիշում եմ դες բանը։ Հա, հա, չէ, դա հա, հիշում։ Դու ով ես մտածում, դու թե կին ես։ Ես, սա դեմ համատեղ ինձ թվում է, բայց ասում եմ, եթե նայում եք ինձ էլ, բայց չէ, ես։ Եթե համատեղ եք նայում։ Հա, հա, չէ։ Նորը ջան, նայում ես թե գրի։ Էլի գրի տա։ Հա, չէ, ինձ թվում է, ես եմ մտածել, չեմ կարող ասեմ։ Ատենց սկսեց աճել։ Շատ լավ, շնորհակալություն, ցտեղ էլի մի բանը վրա ֆիքսենք, որտեսեք կրեատիվ ու մարքեթինգի վրա է շեշտադրում արել ու ինչ-ի՞ց լավ արդյունքը ստացել էլի կարևոր բաներից։ Անդրեյ, քո մոտ ի՞նչ դες դեպքեր կա, որ մարքեթինգային ասես մցրելես ու ուժեղ արդյունք ես ունեցել։ Չէ, մարքեթինգային, քանի որ ես երկրում չէի, որ ակտիվ ու չէի կարում նույն ֆիզիկապես անդերների այդ պայմանով էի, օնլայն հարթակը ընտրեցի, մենք շեշտը դրեցինք Instagram եւ Facebook-ի վրա, այսինքն կոնկրետ խորացել ենք այն ժամանակ նույն տարգետինգի վրա, մարքեթինգի վրա, օնլայն հարթակներում ու մեր էջը բավականի ակտիվ է, նույն Instagram էջը, նույն Հայաստանի մակարդակով մենք առաջինն ենք ակտիվությամբ, վաճառքներով, մենք վստահ ենք ու նաև բյուջետով, որը գովազդին հատկացնում ենք, շատ ակտիվ ենք, այսինքն էլի մարքեթինգն է, որը մարքեթինգը շատ կարևոր է, այսինքն կոմոդ ինչ որ մենք կրեատիվ իդեա չգնփած, այլ հակառակ համակարգային աշխատանք, որ ուժեղացեք էլի մարքեթինգը, չէ՞։ Օրինակ իմ մոտեցումը է, Android-ի մոտեցումը տարբերվում է ու չկա իրականում շաբլոնային բիզնես վարել, հա, օրինակ նույն Jack Ma-ն, Alibaba-ի հիմնադիրը, մեկ էլ Elon Musk-ը ինտերվյու դնում է, ոչ որ նայում է տաբ մարտիկ են։ Մեկը Tesla-ն ասում եմ։ Մեկը Tesla-ի հիմնադիրն է, մեկն է Alibaba-ի, որը համաշխարհային կամպանիա են ու իրանց մոտեցումը տարբերում են։ Օրինակ Անդոն շատ կրեատիվ է, իր կրեատիվության ես հաստատ չեմ ասնի, ես համակարգային եմ։ Այսինքն կա ձև, որը ես բիզնեսը վարում եմ, տարբերվում է ու չկա որ Անդոինը լավնա կամ իմնա լավը, խոսքի ամենը իր ձևով կարա լավ մակարդակի ասնի։ Կստացի էլի տենց Facebook-ից որ խոսացինք հնարավորությունը, ես վերջը քեջս փակել էին, մոտ մի 45000 հետևորդ ունենք ու դա էլի հետ բան, այսինքն խնդիր է, մենք հարթակ, մեկ տրաֆիկ մենք կորցնում ենք ու 2 տարի մոտ աշխատում եմ այդ իդեայի վրա, որ պետքա սարքեմ online mall, որը բիզնեսները հավաքում է ու ես հասկացա, որ արդեն որ Facebook-ը ինձ փակեց, ես պետքա հարթակ սարքեմ, որտեղ բիզնեսները միացնում եմ ու արդեն կակրաս այս գիշերը մենք ու միջով է տեստավորում ենք մեր կոսմետիկայի վրա, մենք ինչ կա ավտոմատացումը կոսմետիկայի վրա փորձարում ենք, էլի ու արդեն դուրս եկավ BS Cosmo Market, որը մենք բիզնեսներին միացնում ենք մի հարթակում ու պլանավորում ենք դուրս գանք միջազգային ու իմիջալը առաջի պարտները Ռուսաստանից է, ու 3 պարտներ որ միացել են, սպայն Ռուսաստանից են, բայց նույն մանթաշովի շրջանակներում կան գործարաններ, որ պետքա միանան, գաղափարն է որ բոլոր բիզնեսները հավաքենք մի տեղում ու շատ մեծ վաճառքներ ապահովենք cross marketing-ով։ Էլի քանդրի հնարավորություն տեսնելու նոր բիզնես։ Այսինքն Facebook-ը սպագեցին, ես բացեցի նոր ուղղություն, էլի։ Ես ասեմ, որ Facebook փաթիլ ընթացքում հիշում եմ, էլի Անդրեյի չփում ենք այդ ժամանակ, էլ Ցուտենբերգին դատեն տալու էլ չի դեմ ինչ քանի անգամ խոսեցի իրաց։ Ցուտենբերգին գրեցի, որ հասկացա, որ մենք բանը անհասանել են, ոչ մի ձևի չստացվեց ու ես հասկացա, որ 2 ուղղություն ունի ճիշտ ասած, կամ իմ էներգիան այդ դատարան եւ այլ եւ այլ, որովհետեւ բավականին մեծ գումար եմ ծախսել, 100000 դոլար պլյուս մենակ այդ Facebook-ի էջի վրա ենք մենք ծախսել, փաստացի այդ էջը վերադարձնելը մեզ պետք էր, բայց ես հասկացա, որ անիմաստ կարող է դա, ես ասած իմ էներգիան, իմ ֆինանսները լյովին այդ պրոյեկտի վրա ու ասում
Իրականում այն ինչ որ միջալոց դու էլ կուրսես, այն ինչ որ մենք պլանավորում ենք ու միտեղ էլ իմ պատկերացումով մենք անցանք, էլի հիմա էլ Blue-ն դե blockchain-ով աշխատում, կրիպտոյով կա token-ը արդեն արտադրել, խոսքով էս գլոբալ իդեան դարավ արդեն լուրջ գործող պրոյեկտ ու իմ կարծիքով պետքա Facebook-ին ասենք շնորհակալություն, որ մեր հետ մենք սկսեցինք ակտիվանալ 100,000 դոլարների դրում առաջացել չի փաթից։ Հիմա Անդրեի օրինակի վրա մի հատ բան ավելացնեմ, որ նոր շարունակեք, հա, մեր դասարների համար, հա, ովքեր դեռ չունեն, ովքեր դեռ չեն զբաղվում բիզնեսով, հենց որ Անդրեին են օրինակը բերեց, որ ես ինքը Անդրեի հետ ընկերություն եմ անում, ինքը շատ սիստեմատիկ, հա, ասենց այդ չափանիշներով, թվերով, հա, այն որ միշտ ասել եմ մի հատ քեզանից ես ունենայի, իմ գործերը մի քանի անգամ լավ կլեն, բայց նաև ինքը բերում է իմ օրինակը, որը, հա, դաժե միջև այժմ, հա, այդքան էլ սիստեմավորված չենք մենք, հա, այսինքն մենք ուրիշ ճանապարհով ենք գնում առաջ, ինքը ուրիշ, այսինքն այդ օրինակը, այդ խեմ ասում, որ մարդիկ ասում են պետքա կրթություն, որտեղ կրթվեմ, մի հատ ու խորտ կտաս գնամ անդոջան, ասենք սովորեմ այդ դասընթացը, նոր բիզնեսը զբացեմ, էլի դե հենց այս խոսքը վերաբերում է իրանց, որ ինչա պետք պարզապես սկսել, ուղղակի սկսել ու միանշանակ հավատալով ինչ որ իդեայի, դա անպայման իրականություն կդառնա։ Բանը չկա, որ առանց անուն չեն սովորել, պետք է անես գործերը, ես հա, միչև հիմա չգիտեմ, թե լեդի Սամբեդ զոնը նույնպես էլի ասեմ, որ ես մտածեի, որ կարա մտած բա ստեղծեմ, միանշանակ չի ստեղծի, սա մի ամիտա էլ է, այսինքն այդ Սամբեդ զոնը լեդի հետ հանճարեղ բանը ով տեղակ չի, այդ լեդի Սամբեդ զոները շենքերի տանիկներին աղջիկները գալիս պարկում են, զագարան ընդունում, միայն աղջիկների մուտք, հա, որը էլի Հայաստանում չգիտեմ, ավելի ճիշտ էտի մի քիչ Հայաստան ասելուս, հա, չեմ էլ ճիշտը տանը ուսումնասիրի աշխարհում, ինձ թվում է, հա, ասենք մուսուլմանական երկրում հնարավոր է, բայց այնտեղ կարոս կի մարդիկ չուզենան զագար ընդունեն, օրինակ այդ միտքը փարգացած հələ որ ոչ մեկ բան չի արել, ճիշտ ասած այս հարցումը կարող է վատ արդարնային վրա դնել, դա չեն կրկնում, օրինակը խնդրում եմ ձեզ թողեք մի քիչ այդ ոլորտը զարգացնեմ, հա, նոր կկրկն օրինակեք, հա, մեկ անելու եք, աշխատենք, հա, բայց այդ դրա միտքը կոնկրետ աղջիկների զարգանի զոնա, ես չգիտեմ որ իրականում աշխարհում կա, եթե դու գիտեք կարաք ինձ ասեք, նայեմ զարգանամ, հա, հաստատ, հա, էլ այն էլ շենքերի տարիքը, հա, ես ում ասել եմ ինքը դες բան չի լսել, օրին դե դրսից էլ ընկերն ունենք, որ ասեմ, ուստի հա հետո քիչ բան ես ասում, տենաս խի մեր մոտ չկա, այդ ովքեր որ այդ միտքը համարում են հանճարեղ, կարան ուրիշ երկրներից սկսեն, հա, դու կարած ֆրանշիզա, հա, կարան ձևերը, հա, որոշ չափի բան անեմ ու այդ դրա միտքն էլ էլի այդ դժվարություններից էլի ոնց որ լեդի զոնն է իրականում ստեղծվել, նույնը Սամբեդ զոնը էլի, հիշում եմ նա արեն ասում էր Անդո, արի գնանք, դե գործ արդեն որ շատացավ, չէին կարողանում գնանք հանգստանալու, համենը ինչ չի որ հնարավորությունը շատ կար էլի, որ ասենք գնանք հանգստանալու ու ամառնել, դե գործը շատ էր այն ժամանակ, ասում են արի գնանք բասեին, բան դե ոնց էլի այդ հայկական մենտալիտետը օգնեց էլ, ես ասում եմ ոնց էս ոնց բասեին, այդ մեր հարևան խոսքի Ալոդիկը դե նստած է, խոսքի դու ասեն կուպալնիկով, ասեն ես էս զարգարնի կրեմ կստեմ, հա, քեզ խոսքի այսպես մի հատ այդ հասակ մի հատ բասեին չենքի տանիկին ու ինչ եղավ, քանի որ Ռասիա մոլի, հա, այդ քրիշում կար տարածք բացոցիա, հիշում եմ, մի անգամ ոնց է փետակից, հա, այս փետակում է ջակուզի տեսա տան համար էին, բան ասացի, հետա քի ասացի, արի ես քեզ այդ ջակուզից առնեմ, տապչան առնեմ ու դու այդ զագանը բանը ղամիշներով, հա, փակենք քո համար, դու դեղ գնես, պարկես զագարը գանես, այդ ով չեն գնա, ով չեն գնա, ինքան մեր ես սիրում եմ զագար եւալ, հա, վերջը ու այդ զագարնի զոնան էլ, հա, սա միայն աղջիկների համար զոնան, էլի այդ խնդրից է առաջացել, հա, հա, ու տենց որ բացեցի, հետո իշմը մարզիչներս ասեցի, դես իշտ լավ բան, ես կոմենքով ու որոշվեց այդ ամեն ինչը, ոնց որ արդեն լավ ընթացքում, որ էտի պտի արդեն անեմ, ես հա խոտը բերեմ, արհեստական խոտ բերեցի, փռեցի, բան, ես կոմենքով, դե այդ մեծ ծախսեր չէր էլի ինքը, էլի չգիտեմ, կարող ասենք 1000 դոլար ծախսած եմ էտի բացելուց ու ինչ եղավ, եղավ են ինչ էլի կա, հիմա երկրորդ մասնաճյուղն է գարաժ մոլում բացում, ոնց հա
հուլիսի տենց մինչև 10-ը գարաժ մոլի տանիքին, հա գարաժ մոլի տանիքին, հա Երևանի մոլի տանիքին էլա նախատեսում բացվի, կարող էս տարի հասցնենք բացել ու այսպես ուզում եմ ասեմ էլի այդ խնդիրը Անդրեն, հա ոնց որ ասեց որ խնդրի մեջ կա լուծում ու երևի թե ինձ թվում է ամենալավ լուծումները տեղ են լինում, որովհետև հաստացի իմ օրինակով ոչ կրթություն էր պետք, չգիտեմ էլի, որ ասեմ, որ ասեմ, ես գնացել եմ դի կոնկրետ, այնպես կրթվել եմ դրա համար, կարեցա սամբետ զոն բացեմ աղջիկների համար, այս դասագրքի մեջ գրածա, ըտե գրածա, ինչեր չկա, որ կարակ բացեք, գնացեք, վերցրեք, կարդացեք, բացեք, ըտես բան չկա, դիսկի Google-ում գրած չէ, հասկացա որ քո բոլոր գաղափարներն եկել են որպես խանդից են առաջացել, այնպես որ դե նույնն էլ առուզոնն էլ է, բայց այս ժամանակի չին էր, իմ սաղ բիզնեսները տենց է ճիշտ ասած, բայց ռուզոնը ինչ խնդիր արած, ռուզոնը դե լեդի զոնի անձնակ ազմով չէին կարողանում ճիշտ ասած գնայինք նորմալ ռեստորանում քեֆանեինք, էլի այն ժամանակ, դե ես հասկանում եք ոնց որ մարզիչ աղջիկներ, միակ տղամարդ ու ասենք, չգիտեմ, 20 աղջիկ, հա, միտեղ պետք է էլ ովքեր լեդի զոնի էջին հետևում են, մեր մարզիչներին ինձ թվում է տեսել են ու մեր գերեզգուհիներ են իրանք ու հա դեռ արդեն գերեզգուհիներ ու շատ ոչ ընդհանրակ մենակ կնոջ մասներ մտած ու հիմա արդեն հիմա արդեն դարձել շատ մեր մարզիչները արդեն շատացել են, հա շատ հարազատ, դրա համար ասի մի հատ կլուբ բացեմ իրանց համար, որ ընդեն ուրախանան, կլուբ բաբշե նախատեսված չէր, ընդհանրապես կլուբի մասին խոսք չկար, պրոստե հիշում եմ մի անգամ որոշեցի դիջեյով ընդ ինչ որ պարթի անեմ, կազմակերպեմ, վերեցի դիջեյ բան էլի պադոններով բանով էլի հավաքեցի, էլի կարող եմ պադոնով էլի ասեք կարող եմ $2000, պադոնների դաժե միջև իմ ասում եմ ախմեր մի փոխիք, հայերը սրա մեջ էր ու ոնց որ էտել էլի բացվեց, որ մեր ժողովրդի հետ կարնան գնանք, միտե էլի խնդիր չլնի, այդ 20-ատ աղջկան ես ոնց տիրություն անեմ, չգիտես տուալետ գնալուց որ մեկի հետևից այդպես որ ճամփին մեկը չմոտենա, այդում է սեղանին եւ այլ, հա ու տենց ոնց որ դարավ էլի ռուզոնը սկզբից ինքը ուներ օրեր, որ աղջիկների համար էր, հենց դրա համար ոնց որ բացեցի, ասի թող օրեր լինի, որ աղջիկների համար լինի մենակ ու որոշ օրերը համատեղ, բան տես դրեցի, տես ռուզոնը բացվեց, որ հատուկ աղջիկների օրեր նայ բան շատ հետաքրքիր է, ամեն ինչի հիմքը բանն է, հա նարենա էլի ամեն ինչի հիմքում, ինձ որ դա դու ես նարենա անում էլի, հա մոտիվացիա, հա կարելի ասել նարենա, մի հատ էլ մեղավորա բան բալիկես տղաս, հա իր համար էլ մանկապարտեզ չէի գտնում էլի, նոր մանկապարտեզ եւ դե շա առաջի երեխա ցաներ էի տանում, որ ոնց անեմ, բան ես իմ երեխեն հավաճղայնանամ, բան հոգեբանական խնդիրներ է տենց, իսկ դու մանդոն լավ վարչապետ կարալի, չէ՞, սա ժողովրդի խնդիրներ լուծելու համար պետք է բիզնեսներ բացի միջազգային մակարդակով կարա տարբեր բիզնեսներ անդ, բա իրականում երկուստ էլ այնպես ֆենոմենալ շատ աշխատասեր եք, մենք ես ամաչում եմ էլի, այնպես այնքան շատ եք աշխատում, ասեք ես ընդհանրապես աշխատասեր եմ ինձ համարում, բայց ձեր ներկայության պետք է անել դաս չի ստացում, բան օրենք որ ամերիկայում եմ երկու ամիս էս տարվա սկզբին, մենակ ձեր հետ է խոսում, գիշեր ցերեկը իր հետ, որ գիշերը մինչև 5-ը 4-ը աշխատում եք, հիմա մեր հարմար ժամ է, իրար հետ խոսում եք, նրանց քնած էին սաղստեղ էլի, հա հիմա ստացի ավելի համար է, որ բավարամ ամերիկայի, որովհետև ես գիշերները սիրում եմ ակտիվանում եմ ու բարամ հետ մենք միշտ կապի մեջ ենք, հա ցերեկը խառն եկել, մանթա ձանդ երբ գործերը բան չի ստացվում, ի՞նչն է ստիպում այդքան աշխատել գիշեր ցերեկը, դուր է գալիս process-ները, օրինակ ամեն անգամ նոր ինֆորմացիա ստանալուց ես ոնց որ ադրենալին եմ ստանում, ինչի ես համակարգիցելա, որովհետև ես իմ պիկին հասա, այն ժամանակ ես ասեմ, ես որպես ֆինանսիստ ռիվիզորների գալիս եմ մեր մոտ, իմ այդ ծրագրերը ինչ որ ես ես աշխատում էի ռուսական սահմանապահ զորքերում ֆինանսի, սա ֆինանսավորում չէր ինձ գալիս, Ռուսաստանից Մոսկվայի Տուբյանկայից ֆեյսբուք գալիս են ստուգումների, վերկանում են իմ ծրագրերը ու օրինակ տեղափոխվեցի Վոլգոգրադ, մեկ է դերում եմ ցանուտ բանա, էլի իմնա ֆայլը, իմ ֆայլն է, ասում այդ որտեից բանա ռևիզորներն են Մոսկվայից բեր, ասի ես եմ ստեղծել, այսինքն ես իմ պիկի ստացել, պիկս հասել եմ ու շատ ինֆորմացիա նոր չես տանում, իսկ բիզնեսում անընդհատ նոր ինֆորմացիա ես ուսումնասիրում, անընդհատ հիմա ունենք ես երկու ամսվա կտրվածքով, հիմա որ ես կրիպտոյի մեջ 5 տարի ես մայնինգով զբաղում եմ, կրիպտոյի մեջ խորացած եմ, բայց քանի որ ես իմն եմ արդեն ստեղծում ու ոնց որ ինձ drive
ceva talis, fuski eu am în ancam, fuski auto e meci naime, kenelus naime, fuski halt stelus naime, fuski halt da, on ta tema e meci am zargasum, u artem practicul în porțun. Dar mă sunt horat în scris să sovorez, în ce merge tema, nu sunt siria ca noi. Un sol metatele vor, blockchain e ca apare hasca nume, bez tehnica ca nerchine tam în ce e pat chirastum, nu, ins ne patac dreții, vor este etam în ce pet ca iraca nastem. Un sol asuma dar rogat creva ați dușim. Ai simțit că ceana pare bătuma gândăcioagine, ele. Ai simțit că ies că seti ceana pare gândel. U antat ascunem vor încă vor informația păcăsuma, încă vor masna gîte păcăsuma. Vise arten nu îmi antașuvi networking plus club pe tot networking. Să găsșcare ies sens capcerele miliar. Hai stani ce tâmin ce ira gândăsume. U înc drive atare. Cel drive hamar ies caram kisher celik chashka. Es verche ke daje elkor chey khne, in karti drive-i mech ei u chey uzum khnei. Proste notebook-e chey ranjutum, aites drive-i mech ei. Dra hamar piti zbavves en inch vor kes dura galis u mianishanen karas scrollasutichne ashkhates parza. Inch vor mi zhamanek batareyka nstuma, de batareyka nstelutsum a zerat kes dnum, khnum es u veragangnum es eli. Dra hamar drive petka hastanas. Ha, de, naiv cum ați menționat, este operațiune procesare cel hațiu care este anume, de tel banci, hesht corce. Da, ha. Nu, mec bananul, baiți vera când nu mesele. Trebuie să. Și atlaf, ant tiezinș na stipum tens și atlaș hotel. Nah, mi-a dat la voi în care am berem, ce mi-l iman, ce mi-l hișum, eti lăsălem, de ieri vi lăsați că le-am berem ca la bar, ha. Բայց ինչի ինձ նախ ինձ թվում է որ ստիպեց որ այսքան առաջ գնամ ու չհոգնեմ գործից հա աշխատանքից մատ ես հետաքրքիր խոսք եմ լսել որ այնտեղ միշտ հիմա հա մանավանդ ինտերնետը սոցցանցերում այնտեղ մոտիվացիաներ ա բերում շուշուտ նախ ես էլ եմ անձամբ հետևում եմ ու դե ավելի հայկական տարբերակն է այդ մոտիվացիաները ճիշտ ասած ոնց որ թե դառնում ես հաղորդումը որովհետև ես մի քանի հաղորդումը որ նայել եմ սա մոտիվացիաներ ա որ Բաքուրի օրինակ դես տեսնում հա մեր բոլորի օրինակները լսելով հա մեր մանաթաշով միության ես հասկանում եմ որ չգիտեմ գենացվալի Հակոբ եկելա թե չի եկել ես իր պատմությունն է գիտեմ որ էլի հա ով եկելա ու որ ինձ թվում է չգիտեմ եթե ես հաղորդումը լավ տարածվի մեր հաղորդումները նայեն, ինձ թվում է հագին մարդ կմոտիվացվի, բայց միջև հաղորդումը նայել այդ սոցցանցերի մոտիվացիաներով, որ ասեց, կարճ մի քանի մոտիվացիաներ ասեց, այդ 15 վարկյանանոցները, դե միշտ ասում են, որ զբաղվիր առաջնահերթ այն գործով, որով սիրում ես, ինչը սիրում ես, հա, այդ ժամանակ աշխատանքը չի դառնում գործ, այդ ժամանակ աշխատանքը դառնում է, հա, այլ, այսինքն դու դրանից ես ասեմ, երբևիցե չեմ հո, երբևիցե ժամին չեմ նա, դրա համար ինձ մեկ ճիշտ ասած իմ ընկերները առանց գեր ժամը բան հա ասենք սայթերում տեղադրում ժամը 5-ին, 7-ին, 6-ին, հալուսաբուծնիկա հա ինձ ճիշտ էս առանց ստացած այդպես վատ հարցեր էին տալի ասում են ադու ջան կարող եմ մի բան ինչ ես անում որ այդ դու գիշերները չես քնում դե հա 24 ժամը ռեժիմով հա էլի այդ ինչ ես օգտագործում այդ ռեցեպտն ասա դե փարք աստծո երբևիցե չեմ օգտագործել ու չեմ էլ օգտագործի բայց էտի հենց այնա որ դու լեդի զոնը վերջանում ա գործը հելում եմ դուրս եմ գալիս տենում եմ տղաները ասենք հա իրիկունը ասենք բասեններն են լվանում կամ ասենք չգիտեմ յորկեքն են ջրում ու ասենք հավեսս տալիս եմ հա դերյանքեր ոնց որ դա գիշերային ռեժիմա գործանելու որտեւ այնտեղ ցացիակ չես կարող գործանես կպտում եմ իրանց եմ գո դե ավտոմատ արդեն այսինքն ինչա դա հա ու չես հոգնում այսինքն ես էլի եմ ասում հա օրինակ լսել եմ բայց դա փոխել եմ ավելի բան տնավարի վիճակին ինչա դա որտեղ ես բաղավի եթե բան քո սիրած գործողը չես ձանձրանա դե ես ինչ հաշվարկ եմ արել էլի որ մենք մեր կյանք իրականում ինչի համար ենք բոլորս աշխատում ենք հաճելի հա որ ասենք հանգստի համար որ կարենանք հանգստանա այդանք հա ինչ որ լավ ժամանակ անցկացնելու ինչ որ հա հաճելի ժամանակ անցկացնելու դե ի՞նչ է դուրս գալ։ Դուրս է գալի, որ մենք առավոտյան 9-ից, եթե հա գնանք ինչ-որ մեջ սիրած գործին, թեկուզ մեծ գումարով։ Ես ասեմ, հետո այսինքն դուք ձեր սիրած գործը, եթե սիրում եք ինչ-որ բանով զբաղվել, բայց մտածում եք այդ բանը կարա, հա, այդ զբաղմունքը կարա քիչ գումար բերի,
ինձ թվում է, որ դուք խորանալով ու մեծացնելով ցանկացած, հա, չգիտեմ, եթե դուք սիրում եք նկարել, կարող դառնաք, հա, մեծ նկարչական, ասենք, ստուդիայի տեր։ Եվ այսինքն ցանկացած գործի մեծը կա NFT կարա, պետք է խորանալ կրիպտո աշխարհում նկարները կարա NFT-ի։ Օրինակի համար, էլի, այսինքն երբ որ դուք ինչ սիրեք, այդ դրա ամեն ինչի մեծը կա, ամեն ինչի ամենից կարելի փոխաշխատել։ Միանշանակ ու ինչ ա դուրս գա, եթե դու գնում ես չսիրելով, ինչ որ միտե չգիտեմ, հիմա ո՞ն ամենաբարձր աշատավարձ, օրինակի համար 5000, 10000 դոլարանոց գործ, չգիտեմ, ասենք կա Հայաստան։ Բանկի կառավարիչ ասեմ։ Ու ասենք, բայց դու չսիրելով ես այդ գործանում, ինչ ա դուրս գալի։ Դուրս ա գալի դու ինից, հա, ասենք, մինչև 8-ը մինիմում այդ գործը պետք է անես, որ որոշ չափի գումար ստանաս, հա, ասենք դա 1000 կամ 2000 դոլար ավել, իսկ դու ապրում ես, հա, ինչ, ինից 8-ը արեցիր, դե բնականաբար ահագին, որ քո չսիրած գործն էլա հոգնում ես ավտոմատ, դե դուրս ա գալի, որ 8-ից հետո պետք է գնաս տուն հանգստանաս կամ գործ էներգիա խլում է, ոչ թե էներգիա տալիս։ Միանշանակ, հա, ու ինչ ա դառնում, դառնում է, որ դու փող ես աշխատում, որ օրինակ վայելես քո կյանքի, չգիտեմ, ասենք 10%-ը, հա, որովհետև 8-ից հետո մինչև իրիկունը արդեն քիչ ժամանակ ա մնում։ Իսկ մեր դեպքում մենք վայելում ենք, հա, ես վստահ եմ նաև Անդրեյը, վայելում ենք ցանկացած ժամ։ Այսինքն մենք ապրում ենք իրանցից, ասենք, 90 անգամ երկար կյանք։ Սենց է, ես տենց եմ էլ, ես իմ այդ մի բանը հաստատ չեմ ասել, հա, միանշանակ, այսինքն ես գնում եմ ոնց որ հաճույք ստանալ, մարդիկ գումար են ստանում, որ գնալ, ասենք, չգիտեմ, Կասկադուն նստեն հաճույք ստանան, ես գնում եմ Ռասիա մոլում կամ, ասենք, չգիտեմ, մյուս լեդի զոնում, ասենք, հաճույք եմ ստանում։ Աշխատելով էլ։ Աշխատելով հասկանան գրա։ Հա, հա, չես։ Ճանաչողները չեն հասկանա, բայց այդ, այսինքն ես գտնում եմ, որ ով որտեղ հիմա ստիպված աշխատում է, կարա դուրս գա ու սկսի իրաց գործով զբաղվելու, միանշանակ կստանա այն, ինչը դրա ամենամեծը կարա, հավատալով ու կստանա դա։ Կոմ ապագան ո՞նց է, ի՞նչ պլաններ կա ապագայում։ Ապագա։ Ինչ, քանի տարի ունես վիզուալիզացրած, քանի տարի ունես առաջ պատկերացրած ու ի՞նչ արդյունք ես սպասում ակնկալում։ Ու տենց ասեմ, ավշե ստատիստիկայով ու շատ գործարներդ խոսալով, 2035 թվին լինելու է 100 բիզնես, որը ունենալու է աշխարհի 80% եկամուտ։ Այսինքն 100 բիզնես, մեր մանթաշում այս պահին 250 արդեն գործարար, գլուբիցոտում 1000-ը։ Ու սաղ աշխարհով, սաղ գործարաններից 100 կամպանիա ունենալու, որը 2035 թվին ունենալու են աշխարհի 80% եկամուտ։ Բնականաբար, ստե էլի այդ խնդիրը առաջացած։ 100 բիզնես, թե 100 բիզնեսմեն, լավ, ասես։ 100 բիզնես։ Ну, որտեղ բիզնեսը կարա, կարող է ունի, ասենք 100 բիզնես նաև, էլի։ Չէ, բիզնես կոնկրետ, բիզնես, ոնը Google, Amazon, Facebook եւ այլն, այտենց որ թիվարկենք 100 բիզնես լինելու է, բիզնես, որը մի բիզնեսում կարան միացնեն տարբեր գործարաններ, էլի, մի հարթակ, որը դառնալով online ինչ որ բան, էլի, 100 բիզնես չի կարելի։ Դրա մեջ խորանալով ու նույն Facebook-ի հետ, որ ես խնդիր ստացա, ես հասկացա շատ կախված եմ լինելու ու հիմա կոնկրետ խորացած եմ իմ այս էկոսիստեմային BS Cosmo Market-ի վրա, միացնում եմ բոլոր բիզնեսներին մի հարթակում, սարքում եմ այդ համակարգը, որ ես 2035 թվին լինեմ այդ 100 բիզնեսի մեջ, որը ունենալու աշխարհի 80% եկամուտը ու կոնկրետ այդ ուղությամբ վստահ եմ աշխատելով կասնեմ արդյունքի, որովհետև նույն մանթաշվի շրջանակներում, իմ ուրիշ միություններում, պլուս իմ շրջապատում շատ գործարներ կա, որ այդ գաղափարը տենում են հնարավորություն հեռանկարային։ Այսինքն, եթե մենք հիմա մտածում ենք, ունենք ցանց, ունենք մի ցանցը զարգացնում ենք, բայց եթե եվրոպական ինչ-որ ցանց միլիարդներով դուրս է գալիս, ну, вообще ոնց են աշխատում ուրիշ կամպանիա, կարան 5 տարի շահույթ ունենան, կապիտալիզացիայով են աշխատում, ասես շրջանառության վրա են աշխատում, սաղ կոնկուրենտներին հանում են ու խոսքի կարող 6-րդ տարում կամ 10-րդ տարում արդեն կոնկուրենտները բնականաբար չեն ձգում, որտեղ կան ռեսուրս չունեն, սաղին արանքից հանում են ու միանգամից մի տարում սաղ շահույթը վեկալում են, այդ որ չեն ստացել էլի։ Դրա համար հիմա իմ հեռանկարային է, որ խորանամ այդ պլատֆորմայի վրա, այդ համակարգի վրա ու սարքեմ այդ բիզնեսը։ Ոնց ոնց հապագան, ոնց ես պլանավորում։ Ոնց եմ պլանավորում ապագան։ Ինչքան ապագա ունես պլանավորած, 5 տարի, 10 տարի։
Չէ, ունեմ, դե ես մտածում եմ, որ նախ մի հատ նոր product եմ ստեղծում, որը մի քիչ էլի ճիշտ աղջիկների հետ է կապված, հա, ավելի շատ, ես տենց եմ կապում, չնայած տղամարդիկ այսօր լինեն խնդիր ունեն, ապագաս դե պլանավորում եմ, որ գոնը համաշխարհային, գոնը չէ, լավ, տենց ես մեզ չխոսամ, որ համաշխարհային մակարդակով Lady Zone-ը կճանաչեն, պրոստը ինքն էս մի քիչ հետաքրքիր բիզնես է, այսինքն Հայաստանում ես կպաթուլ տեղին սարքեցի բիզնես, իսկ հիմա ես Ռուսաստան չեմ կա, այսինքն հիմա իմ մոտ պարապում են նրա համար, Lady Zone-ը մարզում են նրա համար, ոչ թե որ ինքը միայն կանանց, այդ արդեն ակտուալ չի, դաժե մեկ-մեկ դուժում ենք, մեկ-մեկ մարդիկ դուրս են գալի, իմանում ենք ներքին, որ գնան տղե, հա, որ մարդիկ դե հասում, ուզում են ամուսնանան այդ մարդիկ, վերջի վերջո, հա, արդեն մենք կանչում ենք մեր մոտ 5 տարի պարապում են, դե այդ մարդը գործից հետո պարապուկի, պարապուկից հետո այդ մաղոկնաստու, այսինքն դաժե արդեն այդ միտքը մեզի վնասում է, որպես հա, դա միանշան փոխվի։ Հա, արդեն մեզ դա վնասում է, դրա համար հիմա մեր մոտ ոչ թե պարում որ ինքը Lady Zone-ն է, այսինքն աղջիկների համար է միայն, այլ նրա համար, որտեղ մեր մարզիչները, ասենք ունեն արդեն չգիտեմ 7 հատ միջազգային, բան, մեր մոտ առանց միջազգային սերտիֆիկատի մարզիչ չի կարա լինի։ Դրա համար ես այսպես ստենում եմ, բան, ամիսը 2 հատ մարզասրահ է բացվում, բայց ես այսօր մարզիչի խնդիր ունեմ, ես իմ մակարդակում մենք հաստատ ամենաշատն ենք վարձատրում մարզիչներին, կամ ես թվում է բոլոր տեղերը, լավ, ասեմ, չեմ կարա։ Մի 2 հատ կամ մեծ մասը հաստատ, հա։ Ու չենք կարողանում մարզիչ ճարենք միջազգային սերտիֆիկատ ունեցող, էլի, այսինքն որ ինքը որակին, որովհետև նորից եմ ասում, եթե մի մարզիչը կոբատը լինի, մեկի չգիտեմ, մեշկի դիսկիները, օրինակ, ես մի էս հաշմանդամ կսարքի։ Հա, էլի, մենք շատ ենք քննարկում, որ գնացել են, ինչա անդե չգիտեմ, 3000 դրամ էժան ա եղել, գնացել են ուրիշ մարզասրահ, մերներնից չի որ թանկա, բայց գնացել են ուրիշ մարզասրահ, այդ որ 12-ի բաժանած 200-300 դրամ ա իրականում անում, էլի, տարբերությունը զարմանում ես, կգնան, ասենք, չգիտեմ, տասկադում եւ այլ կծախսեն, կամ բայց 200-300 դրամի համար այդ օրականի գնում են ու ասենք ինչ որ խնդրով գալիս են, այսինքն դրա համար ես դուրսը դժվար կլինի ինձ մի քիչ այդ Lady Zone-ով մտնելը, բայց կմշակեմ ինչ որ միտե գոնը, չգիտեմ, մուսուլմանական երկրներից, կամ չգիտեմ, ավելի խիստ բաղադ որ այդ խնդիրը ունեն, այդպես երկրներից սկսեմ, միանշան է կսարքեմ միջազգային, դա հաստատ համոզված է, եք, դա լուծումը գտնի Դուբայում կա նմանատիպ, Դուբայում դա կլինի, նմանատիպ կարելի է, հիմա հա Դուբայում կլինի, բայց ես հանդիպե, չէ, չեմ տեսա, այսինքն ես ուզում եմ, որ ինքը Հայաստանում առասարակ հայ գործարարի, հայ ինչ որ բիզնես աշխարհը իմանա, հա, ասենք, հա, շատ ուրախ եմ, որ էլի Քիմ Քարդաշյանով Հայաստանը ճանաչում են, բայց ավելի լավ կլինի, հա, ասենք Շառլ Ազնավուրը դա չեմ համեմատում իրար հետ, բայց վատը չխոսալով Քիմի մասին, բայց Շառլ Ազնավուրով էլ ավելի լավ էր, որ ճանաչում են, բայց լավ կլինի, որ ճանաչեն, օրինակ, հա, էլի միանշանակ, ասենք, չգիտեմ, ոնց է Գորջի համաշխարհային ցանց, հա, ասենք Lady Zone-ը օրինակն եմ ասում, հա, կամ դառնալ համաշխարհային ցանց, որ ասեն էսի հայի է, այդտենց բանի վրա եմ ես իմ իրականումից ես շատ հայրենասերի տպավորություն թող չթողեմ, հա, ասենք չասեմ լավ ինչ ես քեզ հայրենասերի դեղ դրե, բայց դե դու էլ գիտես Վարամ ջան, հա, որ ասենք ու հետաքրքիր է նա, որ այն անգամ չեմ հիշում ու ասեց, օ, ասեց ես Մանթաշով ակումբում ոնց որ բոլորը հայրենասեր, իրոք բոլորը ոնց որ Հայաստան, որ ասում ես երկրորդ բառը, ասում են արա դե Հայաստանի համար էսի ոնց անենք, որ էսի, այսինքն ինձ չի փողը, մենք սաղասեր ենա մի քանի օր առաջ միջոցառման էինք, այնտեղ հարուստու աղքատը չէր տա, ով էր ումից ավելի շատ փող ունեցող, այտենց, այսինքն այնտեղ ոչ ոք գումար, այտենց փող բան, հա, հա, էլի իրականում առաջնային չի, էլի ինքը ոնց որ թե մոտիվացիան, որ ինքը դառնա ամենալավը, ամենամեծը, ամենահայտնին, այդ է Lady Zone-ը կսարքենք, նա դեռ նոր product ունենք, փառք Աստծո, Աստված առաջ, հա, ինչ որ հետաքրքիր գաղափարանա, product-ա նիհարացնող ջուրակ, ինքը որը մի քիչ անհավատալի առաջին հայացքից թվում, բայց ինձ թվում է մենք կարենանք, հա, ավելի գրական, հա, ոնց ասեմ, ավելի պրոֆեսիոնալ մակարդակի մարդկանց բացատրենք, որ իրականում այդ բանը կարա լինի, դե դա ես որ ասեմ որպես մասնագետ, ոչ, կա,
Oște Andoina Haia, o îmi motivația ți-i ștasat ăta, ăte să spun, naelov aşket mes chem kara khapem, du inch chanachum es shutvanis u du teseles vor mersim, chi gidem es. 1000 dram avel ashatelov im kyanke chi tofes, nuin mart. Nuin aplatir. Bolor chanachonerne eti gidem dram masin. Շատ լավ, շնորհակալություն Անդրեյ, մեր վերջին հարցը միշտ բան ենք անում, էլի մոնտաժյանցի մասն ենք խոսում, ակումբի. Տարուս մի չավել է, որ միացել ես մեզ, ինչ է տավել ես, ինչ ես միացել։ Նու ասեմ, ինչ որ Անդոն ասեց, նույն ձևի կհաստատեմ, իրականում Մանթաշում ոնց որ ադբորա ետում, բայց ի սկզբանե ադբորա ետում է բիզնեսները ու շեմը, չէ, աշխատակիցների քանակը, բայց ոնց որ նաև իմ կարծիքով նաև մեկը թե ինչ մոտեցում ունի, ինչ արժեք տա, Հայաստանին, ու իրականում քեֆս գալիս է, որ ում հետ շփվում ենք, նույն Անդոյի խոսքերը, որ ինչ անենք, որ երկրի համար լինի լավ, որովհետև յուրաքանչյուրս է հասկանում ենք, որ նաև երկրի համար լավնելու, մեր համար է լավնելու, բայց մարդիկ կան կարճաժամկետով, եթե նայենք, ունենք դաժե այս վերջին բանը կուրսի հետ կապնված բաներ կան, ունենք ես կուրսի տատանումից այս որիչ էլ ես շահում եմ, էլի, ու կան էլի մարդիկ, որ շահում են, բայց որ հասկանում ենք, որ դա պետության հեռանկարային կարա վտանգ լինի, ոնց որ մենք արդեն արձագանքում ենք, որ դա խնդիր է, եկեք այդ խնդիրը հասկանանք, ոնց է ճիշտ լուծել, էլի, պետության համար, այլ ոչ թե Անդրեյի Իշա կամ Վարամին կամ Անդոյի համար։ Իսկ մարդիկ կան, ասում են, դե այս պայն ես շահեցի, լավ, դե ջանդամ, որ պետությունը վարի է դա։ Բայց հեռանկարային, չէ, որ պետությունը որ վարի է դա, նույն մեր բիզնեսը։ Լավ, կարելի է մասկենց ախել 500 դրամով, ջանդամ, թե բոլորը չեն արտադրանա, հետո ասենք հաշեն կարան։ Հետո, իսկ ստե կոնկրետ բոլորը արդեն ոնց փորձված են հեռանկարային են ամեն ինչ նայում ու մտահոգված են, թե ինչ կունենա Հայաստանը 5 տարուց հետո, 10 տարուց, ու ինչն է այդ գաղափարը ինձ դուր գալիս, որ ոչ թե սահմանում ենք միայն հայերը, որը Հայաստանում են, այլ միջազգային մասշտաբով, որովհետև ինքս էս բավականին երկար ժամանակ ապրել եմ, համ սովորել եմ, համ աշխատել եմ դուրսը, նաև աշխատել եմ ու սովորել եմ ստե, ու տարբերությունը հասկանում եմ, էլի, իմ կարծիքով 99% հայերը դրսում այդ հայրենասիրությունը մի քիչ ավելի ակտիվանում է, որովհետև կորցրել են, չէ՞, ոնց է, եթե ջուր հիմա չունենք, մենք ջրի ղադրի ավելի շատ կիմանանք, եթե մարդիկ դուրս են գալիս ու երկրում չեն ապրում, Հայաստանում Արարատը չեն տենում, ես Արտաշատը մեծացել, Արարատը տեսել եմ, Արարատի երգը լսում եի, լացես տալիս է, էլի, այդպես, բայց խոսքի կյանքում դա երգը տենց ինչ-որ զգացմունք չէ բերում, այդ հայրենասիրությունը շատանում է ու հայերը շատ ադապտացա լինող են ու շատ գործարաններ կա դրսում, որ մտահոգված են ինչ անեն Հայաստանի համար ու Մանթաշովը սարքում է այն գաղափարը, այն թափանցիկ համակարգը, որ յուրաքանչյուրը կարա միանա, բացի դրանից, որ ինքը կարա ունենք Եվրոպա միանա Մոսկվայում ինչ-որ բիզնես դնի կամ ինչ-որ համատեղ պրոյեկտ անի կամ Լոս Անջելեսում, նաև հեռանկարային ինքը մտածում է, թե ինչ կարա Հայաստանի համար, դրա համար այդ գաղափարը ինչ շատ է դուր գալիս, շատ է ոգևորում։ Ամենովա։ Ովա։ Տեսա։ Այդպես էս գալը ֆոտերից ապել։ Չմտածես դե։ Ես պատրաստ եմ ու վստահ եմ, որ հասնելու ենք մեծ արդյունքի, համատելով ուրիշ ակումբներին, իդեալոգիան շատ մեծ է դրված, շատ մեծ է ու այդ իդեալոգիան ունենալով մենք շատ մեծ արդյունքների կասնենք։ Շնորհակալ եմ Առիթից օգտվելու, շնորհակալ եմ Վարամին, որովհետև ինքս անձապ շատ եմ տենում, թե ինչքան ռեսուրսը ինքը դնում Մանթաշովի զարգացնելու գաղափարին ու ինչ որ միտեղ վնաս բիզնեսին, ընտանիքին, բայց հեռանկարային վստահ եմ, որ արդեն
ես վերջի հավաքին արդյունքը տեսանք 250 գործարար սաղ աշխարհում հայ հավաքել մի տեղ, որովհետև գործարարին են էլ հայ, մի քիչ դժվար է հավաքել։ Բոլորը լավ, տալորը լավ է։ Տարբեր երկրներից են հավաքվել, հա, տարբեր երկրներից, բոլորը լավ են, այնպես։ Իրականում շատ միշտ էլ ասել եմ, որ Վարամի մոտեցումը այդ ճանկը, որ դնում ես այդ գործի մեջ, պետքա ասենք արդյունքի ու իմ կարծիքով արդեն մեծ ճանապարհ անցել ենք, ամենադժվար ճանապարհ անցել ենք, Անդոն էլ որպես հիմնադիր շատ էլի հաճելի է, որ այդ գաղափարը կիսել եք, Անդոն էլ ասեց այն ժամանակ, բան ոչ մեկ չէր հավատում, բայց 13 հոգի մարդ միացել է այդ գաղափարի շուրջ, ոչ մի բան չկար, հիմա արդեն 250-ից մեծ բան կա։ Ան դու որպես առաջորդան ցեղած, որպես համեմնադիր, ի՞նչ է քեզ տալիս ու ինչի համար։ Հիմա ես խոսամ որպես անդամ, հա, դե հիմա խոսամ անդամ, խոսամ որը մի քիչ բիզնեսի կանոն եմ, հա, մի քիչ ավելի զարգացնել, ես պետք է առաջին բիզնեսական կարծիք հայտնեմ, բայց հա իմ համար առաջանայինը մարդ լինելն է, հետո նոր մնացածը բնականաբար, դե այն որ ինչը ասեցի, այն որ այսօր ամենադժվարը լավ մարդկանց հետ միտե հավաքվելն է, լավ մարդկանց հետ քո հաջողությամբ կիսվելն է, հետից այլահեղ դժվար է, ու լավ մարդկանցից, ցանկացող մարդկանցից ստանալ խորհուրդներ, որը փորձից է դուրս եկել, ոչ թե փողոցից, դա կարևոր է։ Իսկ այդտեղ հա 250 հոգու մեջ այնքան մարդիկ հա մանավանդ տարիքով եւ այլ մարդիկ տեսած, ասում է երկու վերնաշապիկ չէ, 10 վերնաշապիկ շատ մաշած մարդիկ, որ քեզ խորհուրդ են տալի փորձից ելնելով, դե ավտոմատ չես կարող բան չսովորես, եթե ասենք դմբոջ ես, եթե հա այլ չէ դրա դրական հեշտ բառը չի գտնի, այսինքն դա տվեց համ լավ մարդկանց հետ շփում, որ այն ժերջին ժամացին ասենք մենք բոլորս գործարար, բոլորս այդքան հոգնած, հա, այդքան խառը, 2 օր առավոտ մինչև ժամը 7-ը, չգիտեմ, դե կեսը դաշնամուրին նվագում երկում, հա, այն մեր պատկերացրած գործարարների պես չէ, էլի, որ ընդ չգիտեմ, ծանր, ծանր, հա, էլի, ես ինձ մարդկետնում դաշնամուրին նվագում, որպես մի, ահա, էլի զարմանալի է, որ եկի դա հայրա դուրս տելան, կարող է չնայած մերոնք սաղ հասարակ մարդիկ են, բայց լավ բիզնեսը լսելով կարող ոչ թե մտածեն դաշտամուր նվագողը, այլ չգիտեմ, ինչ որ մի հատ աֆյորա արի, ասենք կորոնայի ժամանակ ինչ որ մի հատ չգիտեմ, մասկա է բերի օրինակ, եթե օրինակ շատ են բերում, դզվելա, չէ, բոլորը շատ նուրբ էդի ու դե կրթության մասին դե խոսք չկա, չգիտեմ որ լավը ասեմ, էլի լավ մարդ, խո լավ խորտներ, կրթությունը թե իմ գրական խոսալես չեմ համաչում ասեմ, ես այդքան էլ լավ չեմ սովորել, հա, ու այդ կրթությունը որ ես ստացել եմ, որ կարողանում եմ հիմա sense նստեմ կամ հա ինչ կամերա, հա, դենայք էլ այդքան էլ լավ չեմ սովորել, հա, նստեմ ու ասեմ կարենամ այսքան գրագետ, հա, ինձ թվում է որոշ չափի լավ գրագետ խոսամ, այդ տվել է էլի մանթաշով, էլ չգիտեմ ինչ ասեմ ճիշտն ասած, դե հենա 3-4 հոգի, հա, Ռուսաստանից, հա, վերեցինք, հա, սպիկերներ հարթացին սովորած բոլորը, շատ ուժեղ մասնագետներ, ատեղանից մարդիկ կային, հա, որ դոլարային, հա, միլիոն չէ, միլիոնը դե քանի միլիոն, ասենք 20 միլիոն կամ 100 միլիոն ավել, հա, ունեցող մարդիկ եկել էին սովորում էին, այսինքն այնպես չէ էլի, որ մենք պրոստը մենք էինք սովորում կամ մեզ այն, նորից եմ ասում, որտեղ մարդիկ կային, որ դու գիտես, որ 100 միլիոնատերներ էին 100 անգամ, չգիտեմ, ու այդ դե այդ կրթությունը, այդ թուլանալը եւ այլ եւ այլ, ժամանցման հա, հեսա դրանից լավ բան էլ սպրծմեն, գնալու ենք էլի մոնտաժանականի միջոցառման, էլ այսօր այսպես սպրծմեն գնալու ենք, որ մեր մոնտաժանցի, հա, մեր ընկերոջ խոսքի լավ առիթին գնունք են իր բալիկների ընտանիքներով, էլ ինչա գործարարը, էլ ինչա ուզում, էլ հա լավ ժամանակ, կրթություն ու որոշ ժամանակ մեկ գործից փախնի, գնա ասեն լավ մարդկանց հետ, լավ առիթների ու նեղը օրվա համարել վստահ եմ, չգիտեմ 250-ից 250-ն էլ իմ կողը կանգնած կլինեմ, ոնց որ վստահ են իրանք, որ մենք իրանց կողքը, այդ դրանից լավ բան էլ կներեք չեմ կարող ասեմ, ես դրանով կբավարարվեմ այդքան լավ բանով։ Շատ լավ, շնորհակալություն, հա, շնորհակալություն ընկերներ, հետաքրքիր ընդառաջ արագ թռավ ու ինստիտուտ մոտիվացիա,
հարցազրույցեր, կարծիք գրեք ընդիներ տակը հարցազրույցի մասնավորն այս մինչև վերջ, հավանեք այս տեսանյութը, սեղմեք զանգատի վրա, որ հետական նյութեր են ստանա, տարացեք ձեր մոտ, ահատին չի չեն նայում, ես YouTube-ում և այլ տեղեր բավական չի չեն նայում, ինչ-որ տարածեք, եթե կարծում եք գովաշ չենք դնելու փող աշխատենք, տարածեք, որ ձեր ընկերները մոտիվացիա ստանան, տեսնեն, հա, սովորեն ու գործան, էլի, հա, էլի, մենք այս հաղորդումները փող աշխատող խնդիր չունեն ընդհանրապես, էլի, զուտ հիմնական խնդիրը սովորեն, ձեր համար, որ ձեր աչքի առաջ լինի, նայեք, երևի թե որոշ բաներում կմոտիվացվեք ու փոխանակում լինի, հա, ու սկսեք, շնորհակալություն և հաջողություն։